Wagner, that's not the story on him. Send of Gimritzen, Uzmachus and Corsas are Kutun, Artagacht, Temaneri Shurj. If Asimur, it Artagacht, if Corsas are Kutun, Temaner, highest anum, Amina, Metsu, Socialakan, Hantinates and Hansanum. In Zanoner, Hirisel, Myrisel, Himaget, highest anum, Changet, the room, Iran, Artagnash, Katankin, Mekne. Արդեն հաստատվել են արտերկում, այնտեղ են ապրում։ Աստիճանաբար պատասխանատվություն պատասխանատվության զգացումն է մեծանում, որ դու ասենք պատասխանատու ես տատիկի և պապիկի համար։ Երևի դա էր պատճառը, որ ես էլ սկսեցի աշխատել։ Ես ժուրնալիստ եմ աշխատում, ես ավելի շատ աշխատում եմ, որպեսի ինչ-որ չափով կարողանամ իմ ընտանիքին օգնեմ։ Իմ աշխատանքը ես ճիշտ ասած շատ եմ սիրում, հաճույքով եմ գնում աշխատանքի, աշխատում եմ ոչ թե զուտ նրա համար, որ ուզում եմ ուղղակի օգնեմ և ստիպված եմ գնում աշխատելու, այլ ես մեծ հաճույքով եմ աշխատում իսկականից։ Երազում եմ դառնալ լավ տնտեսագետ, հաշվապա, նաև մասնագիտությանս աշխատանքիս հետ կապված, նաև լրագրող եմ ուզում դառնամ, հաջողված հայտնի լրագրող։ Դե ասենք բոլորը խոսում են մեր երկրում տիրող գործազրկության և արտագաղթի մասին, բայց շատ քչերն են խոսում արտագաղթի գործազրկության հետևանքների մասին, արտագաղթից ամենաշատը դուժողների մասին, իսկ դուժողները բնականաբար առաջին հերթին մենք ենք, և մենք առանց ծնողների ժամանակ չուտ ենք մեծացել, ասենք դարձել ենք ավելի ինքնուրույն, ինքնուրույն կարևոր որոշումներ են կայացնում, շատ հաճախ սխալվում ենք այդ որոշումներ կայացնելու։ Իսկ հիմա ես միայն ուզում եմ, որ ծնողներս կողքից լինեմ, միայն դա։